Նախարարության վարչական համալիրում բացվել է Միացյալ Նահանգների զինված ուժերի 1919-20 թվականներին Հայաստանի առաջին հանրապետությունում խորագրով լուսանկարների ցուցադրություն։ Ամերիկայի հայկական համագումարի նախաձեռնության բացված ցուցահանդեսում ներկայացված է 1919-1920 թվականներին Ամերիկայի Միացյալ Նահանգների ցուցաբերած մարդասիրական աջակցությունը Հայաստանի առաջին հանրապետությանը։ Նախարար Տոնոյանն ընդգծել է նախաձեռնության կարևորությունը, երախտագիտություն հայտնել Միացյալ Նահանգներին օժանդակության և բարեկամության համար։ Ցուցահանդեսի ավարտին Դավիթ Տոնոյանն ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Կանզաս նահանգի ադյուտանտ գեներալ, ազգային գվարդիայի հրամանատար գեներալ-մայոր Լի Թաֆանելիի գլխավորած պատվիրակությանը, որին ուղեկցում էր դեսպան Լին Թրեյսին։ Քննարկվել են Կանզասի ազգային գվարդիայի հետ իրականացվող ծրագրերի ներկայացումը և ապագա նախագծերը։